Հարգարժան ռեկտոր, հարգարժան պարոն նախարար, ձերդ գերազանցություն տիկին դեսպան, հարգարժան հյուրեր, բոլորը շատ ուրախ ենք ողջունելու ձեզ Հայաստանում և իսկապես ամեն անգամ առիթը հանդիպելու, քննարկելու հայ-ֆրանսիական խորը բարեկամական կապերի շրջանակներում ընդգծելու առողջապահական ոլորտում համագործակցությունը մշտապես ուրախություն է։ Վերջին երկու տարիները իսկապես շատ ծանր մարտահրավերներով լի էին Հայաստանի համար, մինչ ամբողջ աշխարհը պայքարում էր COVID-19 համավարակի դեմ, մենք ստիպված եղանք նաև դիմակայելու շատ այսպես խիստ ագրեսիայի և դրա հետևանքով կրելու թե մարդկային կորուստներ, թե խեղված ճակատագրեր ունենալու։ Եվ առաջին օրվանից սկսած մենք մեր կողքին զգացել ենք Ֆրանսիայի Հանրապետության առանձնահատուկ բարեկամական մեջքը մեզ և թե հումանիտար, թե մասնագիտական, թե նաև փորձագիտական օգնության տրամադրումը։ Պիտի առանձնահատուկ նշեմ, որ COVID-ի ընթացքում ևս մենք հյուրընկալեցինք Ֆրանսիայի ժամանած մի շարք բժիշկներ, ովքեր որ ուսուսի մեր բժիշկների կողքին կանգնած, իրարից ուրեմն ոգևորվելով, իրար հետ կիսվելով այս նոր հիվանդության, նոր խնդրի հաղթահարման ճանապարհները փորձում էին օգնություն ցույց տալ մեր պացիենտներին։ Դա շարունակվեց իհարկե նաև պատերազմի օրերին։ Եվ թե վիրավորների բժշկական օգնության ցուցադրման, թե բարդ վիճակների, բարդ դեպքերի հեռավար քննարկման, լուծումներ գտնելու, որտեվ ցավոք սրտի այս պատերազմում ստացած վիրավորումները իսկապես աչքի էին ընկնում իրենց դաժանությամբ, և մենք շատ-շատ համընդհանուր մասնագիտական ներուժի կենտրոնացման կարիք ունեինք։ Բայց մենք հուսով ենք, և ինչպես տիկին դեսպանը նշեց, որ մեր համագործակցությունը պիտի լինի խաղաղ պայմաններում զարգացմանը ուղված ծրագրերի իրագործմանը։ Իհարկե, այսօր շատ կարևոր է նաև ամփոփել, թե 44-օրյա պատերազմի արդյունքում մենք ինչ փորձ կուտակեցինք, ինչպիսի գիտելիքներ կուտակեցինք, ինչպես պետք է այդ փորձն ու գիտելիքները ներդնենք նաև այլ պացիենտների բուժման մեխանիզմները լավարկելու, մեր առողջապահական համակարգը բարելավելու ուղղությամբ։ Այնպես որ ողջունում եմ բոլորին և մաղթում եմ հետաքրքիր բովանդակալից և գաղափարներով լի քննարկման օրեր։ Շնորհավորում եմ և ևս մեկ անգամ ողջունում եմ։